ծառը մեջ տեղից կիսելեր։ Ով։ Հա, արջը գիլազ իմ ծառը։ Աշտի տերերը հարավուտը ելան տեսան որ գիլազ ծառը մեջ տեղին կիսված։ Մենք ասել ենք ուրարտու ֆուտբոլային ակումբ։ Մեր մոտ ընդունված գոլ։ Ա! Էսեբա, էսեբա, էսեբա կարա։ Սիրելի հետևորդներ, սկսում ենք մեր YouTube-յան վլոգը եւ քանի որ ուրարտու ֆուտբոլային ակումբից հրավեր ենք ստացել, հիմա արդիկ քաղաքում ենք եւ շարժվում ենք դեպի քաղաքամայր Երևան։ Նենո ջան, Զարիա դաշնիկը վերցնել էլի, հիմի նորից հետ ենք գնում Բենոյի տուն։ Դե հայտի դեմ կը չանով սեն, չանով է։ Է, Օր TikTok բանակն է գարը։ Չան։ Ճանաչում եք Չանին։ Ոչ ճանաչեց։ Բայց Չանը փաստորեն TikTok-ում հայտնի մեր լավ սիրուն պարող Մերի Բաբայանն է, Քեն Հայը։ Չան ջան, բարևներ։ Ջեկի ջան։ Մեր ջան, բարևներ քեզ, քեզ շատ ենք սիրում։ Ուրեմն պարզվեց, ես էլ եմ Զարյադիսնիկս մոռացել in game zone-ում։ Մենք վերցնենք։ Հաբեն։ Հա։ Էսեբա։ Էսեբա։ Սելենք դենզոն։ Ստերոշակներ ոնց որ են նախագահական սենյակներում դիտենք լիցքավորվելու, գնում ենք դեպի քաղաքամայր արդեն։ Այդ Զարյադիշնիկ, Մարյադիշնիկ չկա։ Արա լերան մոտով ենք անցնում։ Բենիկը նոր մի պատմություն հիշեց։ Դա բան ծառը մեջտեղից կիսել էր։ Ով։ Հա, արջը գիլազ իմ ծառը։ Օրջը։ Հա, մեջտեղից կիսել էր, երկու կես էր, մեջտեղին կիսել էր, ճարտել էր։ Ճիշտ ասած չեմ իմացել։ Ովքեր էին էլ տեղյակ, մետ կոմենտներում գրեք։ Դեն, վերջը, այդ արջը ինչ էր արել։ Այդ արջը գիլազի ծառը մեջտեղին կիսել էր, երկու մասի էր բաժնել։ Այդ որտեղ է եղել։ Դե գայդի կարպի օղանավան։ Սա սարի Երևը։ Սարի։ Ահա։ Ոբշեմ ճարտել է էլի այդ ծառը։ Դե վերջը դու ի՞նչ եղավ։ Հա, դե վերջը չիրեմ էլի ի՞նչ եղավ։ Այդ դաշտի տերերը իր հարավուտը ելան տեսան որ գիլաս ծառը մեջտեղին կիսված էր։ Կիսած էր։ Չէի լսել այս պատմությունը անկարապես։ Հասանք ապարան։ Ճանապարհը ապարանով էր ու եկանք Կենտունի առևտրի կենտրոն։ Կտարբերվեմ մյուս հայ բլոգերներից ու չեմ նկարի այն բաց թխող տղաներին։ Բենիկին ուզում եմ համոզեմ ինքնել կահվի թոների մեջ, չի համաձայնվում, քեն, բեն։ Մենք ասել ենք ուրարտու ֆուտբոլային ակումբ։ Համենք։ Էսեբա։ Ասել, մենք հասել ենք արդեն։ Այ քեզ ինչա։ Միշկա, հոպար։ Բենիկ արդեն եկել ենք մարտա մեջ, արդեն սկսել է ամաչել։ Բենո։ Մաթելը գտի։ Երեխեք, բաժշկական եք մի հատ էսեբա ասի։ Էսեբա, էսեբա։ Էսեբա կարա։ Էսեբա կարա։ Տտվենք ուրարտուի գեղեցիկ մարզաբազայում։ Հասանք արդեն ճիշտ վայր։ Ուրարտուի ֆուտբոլիստների հետ հիմա սկսում ենք մեր ազատ հարվածները։ Իհարկե թիրախավորված հարվածները։ Գնաց։ Այո։ Սաշտագա։ Խփելու է, քի խփելու։ Վայ։ Ա։ Լավնա։ Քի խփելու։ Քի խփելու։ Վայ։ Վայ։ Դու ով ես։ Մարտին։ Ապրես, դավայ։ Լավ։
Ինչ է, լավի չէ։ Մետ աղբեր ջան։ Ինչ։ Հա, ինչո՞վ ֆրիսթայլ։ Մեր մոտ ընթունա։ Հա! Հա! Շոր շայց։ Ուշը չեմ։ Իհարկե։ Ուշո ֆրիսթայլը։ Բենո ֆրիսթայլ, բենո ֆրիսթայլ։ Բենոն գործից խփում է ժողովուրդ։ Բենը լասա։ Մենք, դավայ։ Եսեբա։ Ասում ա կարաս էս կնդակը մատիտ վերապետտես։ Ստացվի ժողովուրդ, էլ գերեթ։ Ուրարտու լեռնային Արցախ հանդիպումն ենք նայում։ Հետո դուրս ենք եկել մանգալու, հյուսային պողոտայում ենք հիմա։ Հիմա Էսեբա կարա Էսեբան, մեր վավին իրա լեզվով ասում, մեր վավին ենք հանդիպել։ Էսեբա, այսօր լավ անցա, վլա անկեղծ ասեմ։ Շատ շատ, ինձ իսկ բան ասողով է, շատ։ Ուրասում են ինչքան ես փող աշխատում։ Դե եթե ձեր դուր եկավ ես ֆորմատը, ուրեմն լայքեք, բաժանորդագրվեք ու գրեք, տեսնենք արժի է լիսենս տան նկարել։ Լավ եղեք։